Շնորհակալություն, հարգարժան նախագահ, հարգելի լսումների մասնակիցներ, կարևորագույն հարց է քննարկվում։ Ես ինքս որպես պատգամավոր, որպես քաղաքացի ողջունում եմ, պատիվ ունեմ խմբակցության իմ գործընկերների նախաձեռնությունը, ակտիվությունը այս ուղղությամբ։ Ամբողջովին կիսում եմ այն հայտարարության տեքստի մեջ բերված փաստերը և իրողությունները, որոնք բերված են որպես հիմնավորում իմպիչմենտ հայտարարելու հետ կապված։ Շատ մեծ ես քաղաքագետ չեմ, բայց ես իմպիչմենտը հասկանում եմ հետևյալ ձևով։ Իմպիչմենտ պետք է անի իշխանական ուժը կամ իշխանական ուժի հետ միասին, կամ իշխանական ուժի մի մասի հետ միասին, ամենակիչը։ Հակառակ դեպքում հնարավոր չի։ Հիմա շատ բարի, պատիվ ունեմ խմբակցության իմ գործընկերներ, հիմնավորումներ եք բերում, որ կառավարությունը չի կատարել իր ծրագիրը վարչապետի գլխավորությամբ, որը հաստատվել է Ազգային ժողովում, և հետևաբար պետք է հեռանա։ Կներեք հազար անգամ, էլի, ես մի քիչ հակասական չթվա խոսքս, բայց դուք ի՞նչ կապ ունեք այդ ծրագրի հետ։ Դուք հաստատել եք այդ ծրագիրը, որ հիմա էլ հաշիվ եք պահանջում։ Այդ ծրագիրը հաստատել է Հակոբ Ասլանյանը և Հովիկ Աղազարյանը։ Եվ իրանք են հաշիվ պահանջում։ Կներեք, կարող է ես բանը, իմ մտքերը ձեր համար ընդունելի չլինի, բայց թույլ տվեք խոսեմ։ Այդ ծրագիրը հաստատել է Հովիկ Աղազարյանը և Հակոբ Ասլանյանը։ Եվ իրանք են պահանջում հաշիվ կառավարությունից։ Եվ հիմա կես կատակ, կես դուրս, որ մենք ասում ենք, որ իշխանությունը ոչ թե մնացած ԿՊՆ, այլ Ասլանյան Հակոբն է և Հովիկ Աղազարյանը, դա մեջ ինչ-որ իմաստ կա։ Մենք ենք հաստատել վարչապետին ծրագիրը, մենք գտնում ենք, որ ինքը վատ է աշխատում և ուզում ենք փոխենք, օգնենք, փոխենք։ Եթե շատ ավելի հիմնավորումներ, հիմա ես կանդրադառնամ այդ մտքին, թե որ դեպքում մենք պատրաստ կլինենք նաև օգտակար լինենք ձեր ծրագրին, պարոն Մամեջանյան, բայց հիմա հետևյալն եմ ասում, որ օգնենք, փոխենք։ Մենք անսալով անմիջապես պարոն Էդգար Ղազարյանի և Նարեկ Մալյանի առաջարկությանը, արթուն ենք այդ կազմակերպության առաջարկությանը, անմիջապես հանդես եկանք նախաձեռնությամբ և առաջարկեցինք վարչապետի մեր թեկնածուին, Էդմոն Մարուքյանին։ Հա, հրապարակային, ոչ հրապարակային, այնպես խոսակցությունների ժամանակ բոլորը շատերն ասում են, որ Էդմոն Մարուքյանը դա երկրորդ Նիկոլ Փաշինյանն է։ Ո՞նց մենք աջակցենք այդ թեկնածուին։ Հասկացանք, Էդմոն Մարուքյանը երկրորդ Նիկոլ Փաշինյանն է։ Էդմոն Մարուքյանը ավելի վատն է, քան Նիկոլ Փաշինյանը։ Ձեր նպատակը, մեր նպատակը ո՞րն է։ Մեր նպատակը, ձեր նպատակը այն չի, որ 6 ամսով ստեղծենք մի հատ հավասարակշռված կառավարություն, ժամանակավորապես արգելակենք այն սարսափելի գործընթացը, որ այսօր իրականացնում է իշխանությունը, տենանք ինչ է տեղի ունենում, և գնանք ընտրությունների։ Այդ չի մեր բոլորի նպատակը։ Հիմա Նիկոլ, երեք անգամ ավելի Նիկոլը կանի էդի, կամ երեք անգամ ավելի Նիկոլով կարող ենք անել դա, կամ, ասենք, իմ կողմից շատ հարգված Դավիթ Համբարձումյանով, դա արդեն շատ էական չի։ Բայց հարց, ինչու չեն, ասենք, մեր ընդդիմադիր գործընկերները, շատ քաղաքագետներ, շատ քաղաքական գործիչներ վստահում Հակոբ Ասլանյանին և Հովիկ Աղազարյանին, որովհետև գտնում են, որ իրենք Նիկոլ Փաշինյանի պրոյեկտն են։ Հասկացանք, մենք Նիկոլ Փաշինյանի պրոյեկտն ենք։ Ձեր ասածն է։ Բայց եթե դուք մեր միջոցով և մեր հնարավորություններով Նիկոլ Փաշինյանին հեռացնում եք իշխանությունից և 6 ամսով ստեղծում եք ժամանակավոր կառավարություն հավասարակշռված ու գնում եք թափանցիկ արդար ընտրությունների, Նիկոլ Փաշինյանը ներկայանում է այդ ընտրություններին հանգստանալուց հետո իր ծրագրով, 300 000 փախստականներ բերելով Հայաստան, մյուս հարցերը լուծելով, ժողովուրդը չորրորդ հանրապետություն ստեղծելով, և ժողովուրդը ձայն կտա, որ այդ չորրորդ հանրապետության տակ էլ ինքը մի քանի ուրիշ բաներ է սղացնի, որ այսօր մենք չգիտենք, որ ես գիտեմ, թույլ տանք այդ ժողովուրդը կընտրի, դուք ընտրի, ինչի՞ց եք վախենում։ Դուք վախենում եք, անհանգստանում եք, որ մենք Նիկոլ Փաշինյանի պրոյեկտն ենք և հետևաբար վստահություն չունենք։ Մենք, Հակոբ Ասլանյան և ես, անհանգստանում ենք այն հանգամանքով, որ 95 թվականից սկսած բոլոր ընտրությունները կեղծվել են, տոտալ։ Բա մենք էլ մեր անհանգստությունը ունենք։ Դուք էլ մեր անհանգստությունը հարգեք։ Դե ուրեմն ի՞նչ պետք է անել։ Ինչքան էլ մենք Նիկոլ Փաշինյանի պրոյեկտն ենք, ինչքան էլ Էդմոն Մարուքյանը երեք անգամ ավելի Նիկոլը, քան Նիկոլը, մենք ամենայնպես առաջարկություն ունենք։ Նստենք, մի հատ խոսանք։ Տեսնենք, որ թեկնածուի դեպքում, այդ ոնց եղավ, որ Միքայել Սրբազյանի դեպքում համախմբվեց երկու խորհրդարանական խմբակցությունները եւ մենք էլ պատրաստակամություն հայտնեցինք եւ ստացվեց, միգուցե այդպիսի մի տարբերակ գտնենք։ Էլ Միքայել Սրբազյան չկա ամենախորին հարգանքով իր նկատմամբ։ Կան լիքն են այդպիսի մարդիկ, որոնց բոլորս կարող է պատահի վստահությամբ լսենք եւ այդ բա քննարկենք մի հատ տնակ ինչը։ Մենք մեր անհանգստությունները բերենք, մյուսները իրենց անհանգստությունները բերենք, քննարկենք, գտնենք այն թեկնածուին եւ այն ճանապարհը, որը հնարավորություն կտա 6 ամսով Հայաստանում ստեղծել այսպես կոչված ժամանակավոր հավասարակշռված կառավարություն, որի ընթացքում որևէ քաղաքական ուժ չկարողանա քաղաքական վերմակը քաշել իր վրա ու գնանք 26 թվականի ընտրություններին եւ քաղաքական իմաստով արդեն իր նկատմամբ քաղաքական իմաստով հաշվեհարդար տեսնենք։ Հետևաբար ես առաջարկում եմ, որ նախ նորից եմ ասում, ողջունում եմ այս ամեն ինչը, բայց առաջարկում եմ, որ քննարկումների ինչ-որ բան սկսվի, արդեն արել են, պատիվ ունեմ, խմբակցությունը բավականին լուրջ քննարկումներ են արել, եւ գտնվի բանաձևը հաստատ կա, 100%-ով բանաձևը կա, ցանկացած իրավիճակից ելքի համար բանաձևը կա, կարևորը այդ բանաձևը գտնելն է։ Մենք պատրաստակամ ենք այդ քննարկումներին մասնակցելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Արձանագրենք, որ լսումները տևում են 1 ժամ։